Բարի երեկո։ Արցախյան հիմնախնդրի կարգավորման բանակցային գործընթացի հերթական ռաունդն էլ կայացավ, ու հիմա ամենաշատը քննարկվող թեման։ Ինչ տվեց Սանկտ Պետերբուրգը։ Այս մասին խոսում են գրում, քննարկում, բանավիճում։ Իսկապես, արդյոք Սանկտ Պետերբուրգն ինչ-որ բան տվեց։ Այս հարցին պատասխանելու համար նախ պետք է փորձել գտնել մեկ այլ հարցի պատասխան։ Իսկ ինչ էինք ակնկալում այդ հանդիպումից։ Քննարկելով թեման այստեղ Հայաստանում մի բան են գրում, այնտեղ Ադրբեջանում բոլորովին այլ բան, եւ դա հասկանալի է, քանի որ երբ այստեղ Հայաստանում խոսում են Արցախյան հիմնախնդրից, որպես ելակետ են թողում իրականությունը, որը կա, իսկ երբ այնտեղ Ադրբեջանում են խոսում նույն խնդրից, որպես ելակետ են վերցնում իրականությունը, որը չկա, բայց ադրբեջանցիների համար խիստ ցանկալի է։ Ավելի պարզ, երբ մենք խոսում ենք բանակցային գործընթացից, որպես ելակետ ենք վերցնում իրողությունը, որ Արցախը վաղուց արդեն ոչ մի կապ չունի Ադրբեջանի հետ, եւ դա իսկապես այդպես է։ Արցախում վաղուց արդեն ոչինչ ադրբեջանական չկա, ոչինչ բառից բուն իմաստով, ոչ բառ, ոչ տառ, ոչ շունչ, ոչ մտածողություն եւ այլն։ Իրականությունը դա է։ Իսկ երբ ադրբեջանցիներն են խոսում Արցախյան հիմնախնդրի մասին, նրանք որպես ելակետ են ընդունում իրենց թեզը, թե Արցախը ադրբեջանական տարածք է եւ որ այն երբեք անկախություն չի ստանա, այսինքն մի բան, որն իրականության հետ ոչ մի կապ չունի։ Հետևաբար, երբ հայկական ու ադրբեջանական կողմերը կառուցում են հիմնախնդրի կարգավորման իրենց կոնցեպտները, փաստացի դարվում է ոչ համարժեք հիմքի վրա։ Դա նույնն է, երբ երկու տարբեր ընկերություններ փորձեն շենք կառուցել, առաջինը դա անի ամուր եւ ուղիղ հիմքի վրա, երկրորդը հիմքի, որը թույլ է, մյուս կողմից էլ ծուռ։ Ցանկացած պարագայում երկու այդ շենքերը չեն կարող համարժեք լինել, քանի որ երկրորդն ի սկզբանե խնդիր ունի, ծուռ հիմքի վրա է կառուցված։ Երբ ադրբեջանական կողմն իր դիրքորոշումը կառուցում է թեզի վրա, որը ոչ մի կապ չունի իրականության հետ, ամբողջ դիրքորոշումն է կտրված լինում իրականությունից։ Իսկ այդ պարագայում կառուցողական բան սպասել բանակցություններից այնքան էլ իրատեսական չէ։ Եվ ահա, եթե մենք խնդրին մոտենում ենք այս տեսանկյունից, ապա պետք է փորձենք հասկանալ, իսկ ինչ կարող էր տալ Սանկտ Պետերբուրգը։ Ընդունեցինք, որ լուրջ առաջընթաց արձանագրել բուն բանակցային գործընթացում ուղղակի հնարավոր չէր ի սկզբանե, քանի որ կողմերից մեկի դիրքորոշումը կառուցված է ոչ իրական թեզի վրա։ Հետևաբար, առավելագույնը ինչ կարող ենք սպասել այս հանդիպումից մի փոքր այլ հարթության մեջ է, գոնե հարաբերական, բայց խաղաղության պահպանումը։ Քարորիա պատերազմից հետո առանցքայինը հենց այս խնդիրն է՝ բացառել ռազմական գործողությունների վերսկսումը։ Եվ մեծ հաշվով, եթե մենք կարող ենք որևէ սպասում ունենալ Սարգսյան-Պուտին-Ալիև եռակողմ հանդիպումից, ապա դա բացառապես հարցադրմանը պատասխան ստանալն էր։ Արդյոք հրադադարի ռեժիմը կպահպանվի։ Իհարկե, այս պարագայում նույնպես խնդիր կա, քանի որ երբ գործ ունես ոչ ադեկվատ կողմի հետ, վստահության ռեսուրսը խիստ աղքատիկ է լինում, ու երբ Ալիևը ասում է «էլ չենք կրակելու», դա երբեք չի կարելի ընկալել որպես «էլ չենք կրակելու»։ Չկրակելու համար ոչ թե Ալիևի խոսքերն են պետք, այլ բոլորովին այլ բնույթի գործողություններ, որոնք ծավալվեցին քարորիա պատերազմի ընթացքում։ Իսկ ինչ տեղի ունեցավ այդ օրերին։ Տեղի ունեցավ այն, որ Ադրբեջանում հասկացան, որ լուծել Արցախյան խնդիրը ուժով իրենք երբեք չեն կարողանա։ Կկոտորեն իրենց լավագույն ստորաբաժանումները, ահռելի քանակությամբ տեխնիկա կկորցնեն, նույնիսկ գեր ժամանակակից զինատեսակներ կօգտագործեն, բայց միևնույն է, ոչինչ չեն կարողանա անել։ Նրանք հասկացան դա։ Սեփական մաշկի վրա զգացին այդ պարզ ճշմարտությունը։ Ու եթե հիմա չեն կրակում, դա այն պատճառով չէ, որ Ալիևն է ասել «էլ չենք կրակելու»։ Նրա խոսքերը գրոշի արժեք չունեն։ Դա այն պատճառով է, որ մեր բանակը ստիպեց, որ էլ չկրակեն։ Հետևաբար, թե Վիեննայի եւ թե Սանկտ Պետերբուրգի արդյունքները մենք կանխորոշել էինք դեռևս ապրիլի սկզբին, ապացուցելով թշնամուն, որ Արցախի մատույցներում խաղեր տալը ոչինչի չի հանգեցնելու։ Եվ այս առումով Ալիևի խոսքն իսկապես գրոշի արժեք չունի, քանի որ այս պարագայում թելադրողը հայ զինվորն է։ Նրա խոսքն է ամենակարևորը, առավել ևս նրա գործը։ Այնպես որ, առողջ եղեք։